Յուի, ուտելիքը խաղալիք չէ, հիշիր ինչ ենք մենք ես սովորեցրել։ Տարերն եք սովորեցրել։ Թվերը։ Ոչ, Յուի։ Հիմա վերհիշենք, թե ինչպես պետք է ճաշիկը ուտես, Յուի։ Վերցրու գտալը։ Ապուր ուտելիս։ Հանկարծ տակ չուտես։ Բերանդ դիր։ Ահա այսպես։ Հետո ծամիր։ Այո, կծամեմ։ Շատ համով։ Ծամիր եւ մանրացրու։ Այո, կծամեմ։ Հիմա արդեն կուլտուր։ Կուլ կտամ։ Ձեռքով չուտես։ Չեմ ուտի։ Պատարակաղով։ Վերցրու բանջարեղեն։ Այո, կվերցնեմ։ Այո, այդպես։ Ահա, այսպես։ Համեմ ջուր։ Մի քիչ դանդաղ։ Փոքրիկ գումով։ Այո, այդպես։ Ահա, այսպես։ Յուի, նայիր ինչ եմ անում։ Անձերոցիկով։ Թևքով չանես։ Չեմ սրբի։ Սրբեցի բերանս։ Վերջացրեցինք։ Սպասիր, Յուի, դեռ չես վերջացրել։ Հիմա ինչ անեմ։ Ճաշից հետո։ Լվա ձեռքերս։ Լվա մատիկներս։ Հիմա մաքուր եմ։ Վաու, ինչ դժվար է հիշել։